Մի քանի ամիս հետո այս դահլիճում ազատ նստարան չի լինի։ Այս տարին Ալավերդու համար թատերական է։ Հոկտեմբերի 10-ին կմեկնարկի թատերական լոռի 22-րդ միջազգային փառատոնը և Ալավերդի կբերի նոր ներկայացումներ՝ ցիրվածուն հարաճանած դերասանների ու արվեստի գործիչների։ Այս տարի ունենք թատերախմբեր, որոնք առաջին անգամ են մասնակցելու մեր փառատոնին, մասնավորապես Երևանի պետական դրամատիկական թատրոնը, այս տարի կմասնակցի Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնը, Գյումրու պետական դրամատիկական թատրոնը, որոնք կլինեն առաջինը։ Արտասահմանից էլ ենք խմբեր սպասում, սպասում ենք, որ կմասնակցի սրանք որպես նորություն Թբիլիսիի Գրիբայեդովի անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնը, Մինսկ քաղաքի Միր թատրախումբը, որը ներկայացումներ է բեմադրում տարբեր ժողովուրդների պիեսներ, տարբեր ժողովուրդների ներկայացումներ են իրենք իրականացնում և փորձում են նաև դերասանական կազմը բազմացնել, մասնավորապես առաջարկա մեզնից, որևէ մեկը գնա այնտեղ բեմադրություն անի և իր հետ տանելով նաև գլխավոր դերակատարին։ Դա փառատոնի ժամանակ կհայտարարվի այդ մասին։ Սպասում ենք նաև թատերախումբ Լիտվայից և բանակցում ենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ այնտեղից ևս թատերախումբ մասնակցելու համար։ Այս տարի ևս փառատոնի շրջանակներում Ալավերդիում կհյուրընկալվեն փառատոնի բարեկամ թատրոնները՝ Երևանի համազգային թատրոնը, Հակոբ Պարոնյանի անվան պետական դրամատիկական թատրոնը, Սունդուկյանի անվան ազգային դրամատիկական թատրոնը, Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնը, Գորիսի թատրոնը։ Փառատոնին մասնակցելու բազմաթիվ հայտեր են ստացվել նաև տարբեր ժողովրդական ու ինքնագործ թատերախմբերից, որոնց սակայն փառատոնի տնօրինությունը ստիպված է եղել մերժել։ Պրոֆեսիոնալ և սիրողական թատրոնների հանդեպ տարբեր մոտեցումներ են պետք, ինչն առանձին դժվարություններ է ստեղծում, ասում է փառատոնի տնօրեն Հրաչիա Պապինյանը։ Ստացվում է այնպես, որ երբ որ անում ենք նաև ինքնագործ թատերախմբերի համար, իսկական խառնաշփոթ է առաջանում մրցույթի արդյունքներ ամփոփելու ժամանակ, ինչ կերպ սիրողական դերասանին և ոչ սիրողական դերասանին, ասենք նույն կերպ նայել, նույն չափանիշներով գնահատել։ Մյուս կողմից էլ որոշակի խնդիրներ են առաջանում այդ թատերախմբերը, անցյալ տարի մենք փորձեցինք այդ փառատոնն անել Սպիտակ քաղաքում, այդպես էլ արեցինք 4 թե 5 ինքնագործ թատերախմբեր ելույթ ունեցան Սպիտակ քաղաքում։ Տեղական իշխանությունը դեմ չէ այդ խմբերին ընդունել, բայց դրա հետ նաև ցանկանում են ընդունել նաև պետական խմբեր։ Սա նորից նույն խառնաշփոթն է առաջացնում, ինչպես եւ Ալավերդը։ Դրա համար մենք մտածում ենք մի տարի անել ոչ պետական համայնքային թատրոնների փառատոն, հաջորդ տարի անել արդեն պետական պրոֆեսիոնալ թատերախմբերի փառատոն։ Այս տարի փառատոնի աշխարհագրությունն էլ ավելի կընդլայնվի։ Թատերախմբերը ներկայացումներով հանդես կգան Վանաձոր, Սպիտակ և Ստեփանավան քաղաքներում։ Հնարավոր է ընդգրկվի նաև Տաշիր քաղաքը։ Թատերական լոռի 22-րդ փառատոնը նվիրվելու է Սոս Սարգսյանի հիշատակին։ Հենց փառատոնի անցկացման օրերին էլ հրանում վարպետի մահվան առաջին տարելիցը։ Համազգային թատրոնի հիշատակ Սոս Սարգսյանի անմիջական մասնակցություն կունենա փառատոնի բացման և փակման միջոցառումներին։ Մենք արդեն բանակցել ենք Երևանի համազգային թատրոնի տնօրինության հետ, գիտեք, որ Սոս Սարգսյանը այդ թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր, նրանց հետ արդեն աշխատում ենք բացման և փակման հանդիսավոր արարողությունների, թե ինչ կերպ հավուր պաշտաճի ներկայացվի Սոս Սարգսյանը և ինչ կերպ է լինելու բացումը փառատոնի և փակումը։ Այդ թատերախմբի, այդ թատրոնի գեղարվեստական ղեկավարը և առաջատար դերասաններ անընդհատ կլինեն մեզ հետ և իրենք սիրով համաձայնեցին, որ փառատոնը այս տարի համարելու են նաև իրենցը։ Մեր չափ պատասխանատու են զգալու այդ փառատոնի բարձր մակարդակով անցկենալու համար։ Հրաչիա Պապինյանն ասում է, որ այս տարի փառատոնը որակապես էլ ավելի լավն է լինելու։ Ալավերդի հանդիսատեսի համար հրավիրվելու են միայն արդեն սիրված ու մասսայականություն վայելող ներկայացումներ։ Տնօրենի խոսքով փառատոնային երկարատև պատմության ընթացքում ձևավորվել է բարձրաճաշակ ու պահանջկոտ հանդիսատես։ Դրա համար տարեց տարի էլ ավելի բարձր արվեստ ներկայացումներ պետք է լինեն։ Այս տարի սպասվում է նաև օպերային և բալետային ներկայացումներ։ Ի դեպ, հնարավոր է ներկայացումներ բեմադրվեն նաև բացօթյա։ Գիտեք, որ անցյալ տարի Հայաստանի Մշակույթի նախարարության և Արցախի Մշակույթի նախարարության աջակցությամբ Տիգրանակերտում Արցախի տեղի ունեցավ Կարինե ներկայացումը բացօթյա, որտեղ շուրջ 80 դերասաններ, երգիչներ, պարողներ էին մասնակցում այդ ներկայացմանը։ Հիմա մեզ առաջարկվել է այդ ներկայացումը խաղալ Սանահինում բացօթյա։ Մենք առաջարկում ենք մեր Սանահինի պատմական կամրջի տարբերակ, որ այդ ներկայացումը բեմադրվի այնտեղ, մասնագետը գալու են նայելու, եթե գետի աղմուկը չխանգարի երաժշտությանը, հնարավոր է դա խաղալ կամրջի վրա։ Եթե լուծվի Սարահարթի մշակույթի պալատի մի քանի տեխնիկական հարցեր, հնարավոր է այնտեղ ևս ներկայացումներ լինեն։ Ալավերդու թատրոնը փառատոնին մասնակցելու 3 հայտ կներկայացնի՝ Ալավերդու քաղաքային թատրոնի ռեժիսորներ Հրաչիա Պապինյանի, Արթուր Սիմոնյանի և Վանաձորի պետական դրամատիկական թատրոնի ռեժիսոր Նունե Խեչմյանի բեմադրությամբ։ Ընտրությունը կկատարի հանդիսատեսը։ Իսկ միջազգային ժյուրին, ինչպես միշտ, կնախագահի Հայկ Ազիրյանոսյանը, հովանավորների առումով ևս ավանդույթը չի խախտվել։ Այս տարի էլ փառատոնի գլխավոր հովանավորը կլինի Վալեք Խումբը։ Փառատոնը կհովանավորի նաև մշակույթի նախագահ
նախարարությունը լոռու մարզպետարանը, Ալավերդու քաղաքապետարանը։ Այս տարի փառատոնի շրջանակներում կնշվի ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Հրաչյա Ղափլանյանի ծննդյան 100 և բանաստեղծ մշակույթի երախտավոր Վալերի Պարանյանի ծննդյան 65-ամյակները։ Նատալիա Օսյան, Արմանդ Իտանյան, Լուրեր։